Մտնում ենք հարսի դարակները, տեսնենք ինչ վիճակում է գտնվում։ Վայ, քորանար այս զույգ աչքերս այս զիբիլանոցը քանդ ու քարապ վիճակը չտեսնեի։ Էս ինչ եկել եմ տղուս տուն, այս սենց օրը մի հատ մի բան ստանում ա նվեր։ Տենաս խի ա տենց, էնի, հələ դրակոնի կրեմ ա էս էլ, հա, դրակոնների համար։ Հələ նայեք ինչ թանկանոց բաներ ա իրան առնում։ Նռեն է, վայ, հələ նայեք տղուս փողերը ինչի վրա ա ծախսում, վայ, վայ, ինֆարկտ եմ ստանում։ Եթե իմ թվին սկեսուրս մտներ, դարակները սենց լինեինք, կանոնով էր մտնում, կանոնով ստուգում էր, որ մի գծի վրա սաղ շարված լիներ, էս էլ տատուս ժիլետը ոնց որ լինի։ Մի գծի վրա չլիներ, ինձ 5 օր գոմում կպահեին։ Հիմա ես սրա հետ ոնց վարվեմ, խառը դեղեր, գելեր, հարթուկ, ինչ կա խառնել ա, լցրել ա իրար վրա։ Կարևորը ունենա, կարևորը հələ Վալենտին, վահ, մի կաթիլ մի բան տվեք խմեմ։ Էս ինչ անում։ Այ սենց պետք ա լինի։ Տեսեք ինչ նորմալ դասավորել եմ։ Սա այս տեսքը պետք ա ունենա։ Ճիշտ ա, մի քիչ ծերացել եմ, առաջվանը չեմ, բայց դե գոնե սենց լինի, էլի։ Թե ինչով ա զբաղված ամեն օր, չգիտես, որ դարակները սենց մի գծի վրա չեն։ Մենակ փողը վերցնի, ընկնի խանութները։ Էս առնի, էս զարդը առնի, էն առնի, չի էլ ամաչում։ Ես էլ ընկնեմ մեծ եքակնիկ իրա դարակը դասավորեմ։ Էսա հաջորդը մի հատ երեխեքի դարակն էլ պիտի ստուգեմ, տեսնեմ այնտեղ ինչ ա կատարվում։ Հա, էս սրանք դասավորելուց հայտնաբերեցի, դուրս չեն գալի։ Գրեք ով ա ուզում, այս սրանք իրան կնվիրեմ։ Չասեք դրան։ Չի էլ իմանա այնքան շատ ունի տնաշենը։ Չգիտեմ, այսքան անիմաստ փողեր չարժի էլի տենց զրթուզիբիլի վրա ծախսել։ Հեսա ոնց կարացել եմ, տղուս շորերն էլ հարթուկել եմ, հատիկ-հատիկ շարել եմ։ Թող գան վայելեն, տեսնեն ոնց ա լինում։ Փող ա տվել, գառան մորթի ա առել։ Դե ասա, արի գնանք մեր գյուղը, մի հատ գառ կխուզենք, կտանք այդ բուրդը։ Այ, նայ, գարդերոբի մի քունջում էլ քաղցրավենիք էր խրճկել, որ գիշերները ուտի։ Ասա, ընդհանուր դարակի մեջ դիր, ինչի ես տանում քո սենյակ ես քաղցրավենիքները պահում։ Չես էլ ամաչում, եքակնիկ ես, բա տենց բան կարելի է անել։ Հիմիկվա հարսները խի են տանում այդ քաղցրավենիքը, սնդխտում իրանց գարդերոբը, չգիտեմ։ Այդ դրա համար որպես պատիժ սաղից կծելու եմ։ Է, չէ, սաղից չեմ կարա, սուտ կլինի, ատամս ցավում ա, բայց դրան հասնում ա, պիտի սաղից կծեի, այն չիպսն էլ պիտի լրիվ ուտեի։ Պրոստը մեծ եմ, այնքան հիվանդություններ կա, չեմ կարա էլի։